երազած հայերը կամ այն իդեալական մոդելը, որը մենք կցանկանայինք ունենալ։ Հավասարակշռված, մտածող, մարդկանց հետ նորմալ շփվող, աշխատասեր, իր աշխատանքը անող, ընտանիքի հայր, թե իստերիկ, լաչար, կարծիքը 10 անգամ շաբաթը փոխող, ստախոս, sense կազինոյի կլիենտ եւ հարբեցող։ Ինչ կտրենք ձեր ընտանիքի համար, ձեր սիրած մոդելը որը կլիներ։ Երևի չեմ կասկածում, չէ, լավ մոդելը։ Հիմա համարեք, որ երկիրը մի մեծ մեր ընտանիքն է։ Եվ ունենք մի մարդ, որը ամբողջությամբ համապատասխանում է այդ երկրորդ տարբերակին։ Իստերիկ, sense գժական գնացող ինքն էլ էր, չի ասում կարգավորման ժամանակ Ղարաբաղի հարցի, թե ես ինձ գժի տեղ եմ դնում։ Չէր դնում գժի տեղ։ Շատ բնական էր։ Շատ բնական էր։ Հիմա հորդորս հետևյալն է։ Մենք համարենք մեր երկիրը ընտանիք, մեծ ընտանիք։ Եվ այդ ընտանիքի տիրոջից է կախված մեծապես, թե այս երկիրը հանգիստ է լինելու, թե ոչ, պատերազմ է ունենալու, թե խաղաղություն, բարեկեցիկ է լինելու, թե հակառակը։ Շատ պարզ համեմատության մեջ եմ դնում այս ամենը։ Մեկ անգամ սխալվել ենք, հավատացել ենք։ Երկրորդ անգամ այլ սխալվելու տեղ չունենք, թիկունք չի մնացել։ Մեկ սխալի համար գինը եղավ հսկայական հողեր, 150,000 փախստականներ, Արցախի կորուստ, 5,000 զոհ եւ այլ։ Հիմա թիկունք չի մնացել։ Հերթական սխալը դա լինելու է Սյունիք, լինելու է Արևմտյան Ադրբեջան, միգուցե մսկիթների կառուցում Հայաստանի տարածքում։ Ուզում ենք մենք սա։ Չեմ կարծում, որ ուզում ենք։ Ուրեմն այս անգամ սխալվելու ուղղակի տեղ չունենք։ Եվս մեկ հարց, որին ուղղակի կցանկանայի անդրադառնալ, որովհետև Արցախից փրկված 9 ամիս տոտալ բլոկադայի մեջ գտնված մարդկանց Հայաստան գալը անվանում է, բան անվանես չէ, փախուստ, թռել եք եւ այլ եւ այլ։ Ես կխնդրեի այ տեղի բնակիչներից ձեռք բարձրացնել նրանց, որոնց արմատները գալիս են Մուշից, Ղարսից, շատ են ստեղ, չէ՞։ Ձեր դայլիճի մեծ մասը ուղղակի ձեր հարազատներին, ձեր նախկիններին, ձեր պապերին ասել են թռած, փախած, հայրենիքը հանձնած։ Մեր ազգի Հայաստանի բնակչության մի զգալի մասը այսպիսի պատմություն ունի, ողբերգական պատմություն, բայց սա է մեր պատմությունը։ Երբ Հայաստանը ստեղծվել է, Հայաստանում եղել է ընդամենը 700,000 բնակչություն այն ժամանակ, որի մի մասը եղել էին կովկասյան թաթարներ, այդպես էին ասում, ադրբեջանցի չկար։ Ձեզ բոլորի, ձեր պապերին կրկնեմ, պապերին, տատերին ասել են փախած, թռած, եւ իրենք պետք է այնտեղ մնացած լինեին, կամ կրոնը փոխեին, իսլամ ընդունեին, թուրք դառնային, լեզու մոռանային, կամ մեռնեին։ Սա նույն անալոգիան է, նույն, մեկը մեկին։ Եվ սա իրեն մարդ է համարում, սա իրեն հայ է համարում։ Չգիտեմ ինքը իրեն ինչ է համարում։ Կարծում եմ մեր ժողովուրդը հունիսի 7-ին պետք է ցույց տա, թե ինչ է համարում, ինչ է իրենից ներկայացնում այդ մարդը։ Որ մեր ժողովրդի 70%-ին ըստ էության վիրավորեց, ոչ միայն այդ մարդուն վիրավորեց, ոչ միայն 2-3 արցախցու վիրավորեց, վիրավորեց մեր ժողովրդի 70%-ից ավելի։
Նայեք, ես հասկանում եմ, որ կար այնտեղ առողջապահության նախարար, որը այդ պահին երևի պետք է համապատասխան տեղը տաներ։ Ես հասկանում եմ, որ մենք պացիենտի նկատմամբ պետք է կարեկցանքով վերաբերմունք ցուցաբերենք։ Ուղղակի խնդիրը նրա մեջ է, որ եթե պացիենտը իշխանություն ունի, կարեկցանքի վերաբերմունքը արդեն վերաբերմունքի կարիքը ժողովուրդը ունի։ Այսօր ցավոք մենք հայտնվել ենք այսպիսի իրավիճակում։ Հիմա ո՞նց են կարող փոխել այս իրավիճակը։ Մի հատ լավ ապտակել հունիսի 7-ին։ Ապտակել Ստահակին, Սրիկային, որը համարձակվել է վիրավորել մեր ժողովրդի մեծամասնությանը։ Համամիտ եք։ Ուրեմն ինչ ենք անելու։ Հունիսի 7-ին, համար 17-ին։ Ապրեք։ Շնորհակալություն։ Մենք դեռ մնալու ենք քննարկելու համար ավելի շատ ես նաև կցանկանայի լոկալ հարցերից խոսալ, լսել նաև ձեր կարծիքները եւ մենք անցնենք մեր ավելի ինտերակտիվ հանդիպմանը։ Ժորժ ջան, եթե հարցեր ունեք, կարծիք, տեսակետ, խնդրեմ բարձրախոսը մոտեցրեք, կամ այնտեղ կա դրված արդեն։ Մոտեցրու էլի Հրաչուի ջան։ Բարև ձեզ, հարգանքներս պարոն Քոչարյան։ 18 թվին, տեսեք դուք ձեր խոսքի մեջն էլ միշտ անցյալի վրա հղումներ կենեք, մի փոքր երտանք վաղանցյալ նոր կանք էլի, աբագայից խոսանք։ 18 թվից սկսած մենք լիակադար սատարել ենք ձեզ, հիմնվելով ձեր անցյալի, ձեր ուղու վրա, լիակադար։ Այդպես մի հատ միջոցառում, այս թուրքա աբադագի դեմ ինչ որ իրագործվել է, մենք անմասն չենք մնացել, միշտ, մասնակցել ենք ամեն ինչին, դե դրա պատասխանը ինչ է ստացվել, մենք դիք սա կտանենք, բայց ստեղ լոկալ հարցեր կա, որ դրա պատասխանները չի տրվի, ու դա մեզ շատ կմտահոգվի, թե մենք 21 թվին լիակադար կմտածեի, որ անխտիր, բայց իմ այդ հարցերը, որ պատասխանները չկա, ես մտահոգվելու լիքը տեղ ունեմ, եթե կսեմ ես, ուրեմն մենք։ Տեսեք, լոկալ հարցերից, դուք հիմի ստեղ ենք, ժողովրդից քվե կխնդրենք Հայաստանի ապագայի հարցում։ Նույն ժողովուրդը լոկալ ստեղ տեղում, ես է Գյումրիից եմ, մեր աջակցությամբ, մեր սատարմամբ, մեր օգնությամբ, քվեն տվել է Ախուրյան համայնքում, քվեն, ձեր ասած ապտակը Ախուրյան համայնքում ընդդիմությունը ՔՊ-ին տվել է, ու այդ իշխանությունը եղել է մերը, ընդդիմությանը նկատի ունեմ, ու մինչև հիմի իմ համար պարզ չէ, թե որպես ինչ այդ իշխանությունը տվեցվավ ՔՊ-ին, հանձնվավ, վաճառվեց դաժե սկսեմ, ինչի տվեցին ՔՊ-ին, ու ամենավտանգավորն ու սարսափելին որն է ստեղ, պարոն Քոչարյան, նույն օրինակի համար ամբողջ վարչական ռեսուրսը, վարչական ղեկավարներից սկսած, այսօրվա օրով, նույն ստեղա նշանակած վարչական ղեկավարները, բուկլետները ձեռը, Նիկոլի արև կերտվին։ Թեմի դու վարչական ղեկավարն ես, Աբրիս, դա վեսեր օրելել է։ Հիմի այդ հարցի պատասխանը որն է, դա մեկ, պարոն Քոչարյան, դա մեկ, որ մենք ՔՊ-ին ուժեղացրել ենք ստեղ, այդ հարցով իշխանությունը տալով ուժեղացրել են։ Մյուսը, տեսեք, միասին է, չէ ձեր կարմիր տարերով է գրած է, այդ միասինը ուր սկսվի ու ուր կավարտվի, որովհետև շատ տեղեր կուկակ հասնի որ այդ միասինը գնայինք ամբողջական հարթության մեջ, կուկակ հասնի կոնկրետ պահ միասինը չկա։ Օրինակի համար ես չեմ ուզենա որ այս 5 տարվա ընթացքում ինչ կատարվավ,
որ բանը ձեր ցուցակով մարդիկ կան, Էրնին Գեգամ Նազարյան, 5 տարի հետո հասնի դառնա Նազար Գեգամյան։ Օն թերնին նստի Նիկոլի Գիրգը։ Ես չեմ ուզենա որ բանը դուք նստեցրել եք մարդկանց բեմին, որոնցից շատ-շատերը, օրինակ Սյունիքի համայնքապետերը, որոնցից 1-2 հոգին են կայուն մնացել։ Որ բանը ծագե փնջով Նիկոլի կնգան դիմավորեն։ Որ Նիկոլին երթան 2 ձեռով չես տան։ Հիմի իմ համար հարց է ու ժողովրդի համար էլ, դա ոնց է հնարավոր էլի։ Հիմի ասենք մարդիկ ընկանք հաղորդները կամ գործեր հարուցվավ, դուք իրանց թիկունք չկանգնակ, որ իրանք է ստիվված ճարահազյալ ճշմարտակ անցան Նիկոլի կողմը, թե ի սկզբանե իրանք պես սովորություն ունին, թև ունին թերնելու հետ լավ են։ Դա է։ Մեկ է վերջի հարցը ապագայի հետ կապված։ Հունիսի 8-ին ինչ պետք է անենք։ Հասկացա։ Նայ, դու կարող եք բերել որևէ մեկ օրինակ ես ինչ որ բանից հետ եմ քաշվել։ Վախի պատճառով կամ ինչ որ տատանվելու պատճառով։ Չեմ կարծում, որ կարող եք նման օրինակ արել։ Ես ժողովրդական լեզու եմ, որ ասում եմ զադնի խոտ չունեմ, մի քիչ այդ տեսակի մեջ եմ։ Ինչ ասում եք, ճշմարտություն իհարկե կա։ Բոլորը չեն, որ ունեն նույն ամրությունը։ Բոլորը չի, որ կարող են, այսպես ասենք, պայքարել մինչև վերջ։ Մարդիկ կան, որ կոտրվում են, մարդիկ կան, որ չեն դիմանում ճնշումների եւ դուք օրինակները բերեցիք։ Բայց այսպիսի ճնշումների տակ 29 հոգանոց Ֆրանկիայում մենք ունեցանք միայն մեկ կորուստ։ Ցավալի կորուստ էր, բայց մեկ կորուստ, դուք անունը տվեցիք Գեգամ Նազարյանը։ Նազարյան։ Ունեցանք մեկ կորուստ։ Իրականում նման կորուստներ եղան եւ մյուս ընդդիմադիր ֆրակցիայից մեկ կորուստ եւ իշխանական ֆրակցիայից 2, այսպես ասենք, բան։ Լինում են այդպիսի բաներ եւ մենք պետք է ասենք, որ սա այսպես ասենք կողմնակի բաներ էլ այդ ասում են պաբոչնե էֆեկտ են ասում ռուսերեն էլ այդ կողմնակի ինչ որ կորուստի հարց է եւ դրանից չպետք է հիասթափվենք։ Չպետք է հիասթափվենք։ Ինչ ասում եք ընդունում եմ, երևի այդ մեղքը նաեւ ին վրա է, որ այդ ցուցակը կազմելուց մենք այն ժամանակ գոնե մեկ մարդու մեջ խապվել ենք կամ իրականում 1 չի 2-3-ն են, որոնք հետագայում, այսպես ասենք, մանդատը չվերցնելով, այնուամենայնիվ, ասենց այդ ամուրությունը չցուցաբերեցին։ Հիմնականում պատճառները ասեն, մեկը երևի ինչ որ բանով խրախուսել են, փորձել են ինչ որ ասենց պրանիկի այդ տարբերակով հետը շարժվել, մյուսների վրա քրեական գործեր են կախել, քրեական գործերը հասցրել են միջև ասենց վճռաբեկ դատարան եւ արկախած պահում են մարդու վրա ճնշում գործադրելու համար։ Սա է, չպետք է սրանից հուսահատվենք։ Սա կա ամենտեղ, սա լինելու է, բայց սա մեզ ավելի պետք է ամրացնի, այլ ոչ թե թուլացնի։ Հունիսի 8-ին ինչ ենք անելու, տոնելու ենք, հաղթանակը, տոնելու ենք հաղթանակը և նայեք, առաջ գնալուց, պայքարի մեջ մտնելուց, շատ են չէ խոսում պլան բեն որնա, պլան ցեն որնա և այլ, իմ մոտեցումը հետևյալն է, առաջ գնալուց հետ մի նայր, այդ խարամատը վերցնելուց, արագություն պիտի հավաքես, թափ պիտի հավաքես, հետ չնայես, ուղղակի առաջ։ Հենց կամանդիրը սկսեց անընդհատ գլուխը հետ նայել, ամբողջ այդ, եթե վաշտ է կամ գումարդակ է, ամբողջ գումարդակ սկսելու է հետ նայել, հենց սկսեցին հետ նայել, այն վճռական փուլի ժամանակ պարտվելու ես։ Գազ տուր։ Նայեք, տեղական հարցերը, ինչքան գիտեմ ձեր հարցերը, առաջերտին ընդհանրապես այս ռեգիոնում, աշխատատեղերն են, սա առաջինը։
Համոզված եմ, որ լուրջ հարցեր ունեք կապված արտագնյա աշխատանքների հետ եւ այն ինչ անում է հիմա այս իշխանությունը Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացումը ծանրագույն հետևանքների կբերի։ Համոզված եմ, որ կան որոշակի այս դեպորտի հետ կապված Ռուսաստանում մարդիկ, որոնք ուղղակի իրենց ընտանիքը պահում են արտագնյա աշխատանքների ժամանակ լրջագույն խնդիրներ են ունենալու։ Համոզված եմ դուք նաև ունեք երևի նույն հարցերը, որոնք բոլոր տարածքները Հայաստանում ունեն։ Տարբեր տեղերում փակում են պասպորտ սեղաններ, փակում են տարբեր ծառայություններ, փորձում են խոշորացնել, 2 դպրոց են կառուցում 6-ը փակելու համար, բազմաթիվ նման եւ ամենտեղ, որովհետեւ հիմա սա ամենտեղ են։ Ես չեմ հասկանում, թե ինչի համար են դա անում։ Բացատրությունը մեկն է։ Մենք հասկանում ենք, որ եթե գյուղի դպրոցը փակում ես, մեծ վտանգ է գյուղի ապագայի համար։ Փաստորեն ոնց որ գյուղը փակես։ Սա վերանայվելու է անկասկած։ Անկասկած։ Սա մի քաղաքականություն է, որը հաստատ ժողովրդի շահերից չի բխում։ Եվ նման կարգի ես տեսնում եմ, որ իրենք տարածքային մի քաղաքականություն են տարել, որը հետևյալն էր։ Ամբողջը կենտրոնանալ Երևանի վրա, տարածքների վրա ուշադրություն ընդհանրապես չկա։ Մենք տեղեր են գնում, ամենաշատը ինչ են անում, ինչ որ գյուղի մեջտեղ բան են անում, այս մայթ են սարքում, գյուղացու կյանքը չի լավանում, բայց գյուղացի մայթ հաստանում գյուղի մեջտեղ։ Կյանքը վատանում է, որտեղ գյուղատնտեսությունը անկում է ապրում, գյուղացու հարցերը չեն լուծում, բայց մի մայթ սարքելով ոնց որ սաղին խափում են։ Ուղղակի ինձ համար դա զարմանալի է։ Մենք չպետք է խափվենք, մենք պետք է նայենք այս ֆունդամենտալ հարցերի վրա։ Իսկ ֆունդամենտալը հետևյալն է. եթե տարածքները չզարգանան, երկիրը թուլանալու է։ Մենք չենք կարող դառնալ քաղաք երկիր։ Չենք կարող դառնալ Երևանը ու Հայաստանը չպետք է նույնացվի։ Սա նշանակում է ամեն ինչ պետք է անենք, որ մարդիկ այստեղ հնարավորություն ունենան աշխատանքի, հնարավորություն ունենան ընտանիքները պահելու։ Եթե ինչ-որ բան կա, որ ուղղակի մոռացել եմ կամ չգիտեմ ձեր տարածքի վերաբերյալ, շատ հավանական է դուք պետք է հուշեք։ Դրա համար հիմա այս հարց ու պատասխանի մոդելին ենք անցել։